Ես չեմ ուզում այսպես հայտարարություն անել, որը որի ձևով ընկալվի նախաքննության վրա ազդեցություն, բայց այն տեղեկատվությունը, որ արկա է, նաև այդ տեղեկատվության մի մասը հրապարակային տեղեկատվություն է, տալիս է հիմքեր ասելու, որ այս գործում մենք կարող ենք առնչվել շատ խոշոր կոռուպցիոն խաչմերուկի հետ։ Եվ այդ խաչմերուկի լուսացույցի բոլոր գույները բացահայտելը մեր պարտավորությունն է այդ նույն ժողովրդի առաջ։ Ինձ հետ հանդիպման ժամանակ ասվել էր, որ լրատվամիջոցի հաշիվների վրա կալանք է դրված, ես այդ հարցով հետաքրքրվեցի, ինձ ասցին, որ լրատվամիջոցի ոչ մի հաշվի վրա կալանք դրված չի։ Հաշիվ դրված է որպես մեղադրյալ ներգրաված անձի հաշիվների, կալանք դրված է որպես մեղադրյալ ներգրաված անձի հաշիվների վրա։ Ես շատ ցավում եմ, որ ընդհանրապես այդպիսի պրակտիկա կա, որև մեկին կալանքի են վերցնում, բայց դա նաև օրինականության հաստատման ճանապարհին անխուսափելի բան է։ Եվ ես ասում եմ, համեն դեպս նաև լրատվամիջոցների ղեկավարների, նաև այդ բաց նամակների արդյունքում, ինչքանով որ ես փորձել եմ տեղեկատվություն ստանալ, իմ ստացած տեղեկատվությունից իմ եզրակացությունն այն է, որ այս գործում մենք կարող ենք գործ ունենալ կոռուպցիոն խոշոր խաչմերուկի հետ։ Եվ ça որևէ կապ չունի լրատվամիջոցների գործունեության հետ։ Հույս ունեմ, որ հեղափոխությունից հետո Հայաստանի լրատվամիջոցները իրենց հարմարավետ են զգում առնվազն խոսքի ազատության առումով, չնայած գիտեմ, որ կա բողոք, որ սոցիալական ցանցերում լրատվամիջոցների կամ լրագրողների մասին վատ մեկնաբանություններ են արվում։ Ես ոչ կոռեկտ ցանկացած մեկնաբանություն դատապարտում եմ, նաև հարգում եմ կարծիք արտահայտելու յուրաքանչյուրի իրավունքը։ Դուք ինչպես տեսնում եք, որ Հայաստանում նույնիսկ ֆեյքերի կարծիք արտահայտելու իրավունքը լրջորեն պաշտպանված է։